Մակո մամնեի նախկին դեսպան Հանրապետական Նիկի Հեյլին նախագահական ընտրաշավից դուրս գալուց մոտ 3 ամիս անց հայտարարեց, թե այս նոյեմբերին կքվյարկի նախկին նախագահ Դոնալդ Թրամփի օգտին։ Բայդենն աղետեր, այնպես որ կքվյարկեմ Թրամփի օգտին։ 2024 թվականի մարտին Էմերսոն քոլեջի անցկացրած հարցումը ցույց էր տվել, որ Հելիի ընտրողները հանրապետական ընտրազանգվածը 2 անգամ ավելի մեծ հավանականությամբ կքվյարկեն ԱՄՆ նախագահ դեմոկրատ Ջո Բայդենի օգտին, քան հանրապետական Դոնալդ Թրամփի։ Դեռ ավելին, առնվազն կեսը իր ձայնը չեր տա Թրամփին։ Իսկապես չեմ ցանկանում հաջորդ տարի Թրամփին կամ Բայդենին տեսնել Սպիտակ տանը, ոչ մեկից գոհ չեմ։ Հելին ասում է, որ Թրամփը դեռ պետք է գրավի իր ընտրողների համակրանքը։ Թրամփը խելացի կլիներ, եթե դիմեր միլիոնավոր մարդկանց, ովքեր քվյարկել են իմ օգտին և շարունակում են աջակցել ինձ։ Պետք չի ենթադրել, որ նրանք պարզապես նրա օգտին կքվյարկեն։ Դիտորդների խոսքով Հելիի կողմնակիցներն ի վիճակի են լրջորեն ազդել ԱՄՆ-ի նախագահական ընտրությունների արդյունքների վրա։ Ապրիլին Փենսիլվանիայում կայացած հանրապետական ներկուսակցական ընտրությունների պրայմերիզի ժամանակ Հելին հավաքեց հանրապետականների օգտին հանդես եկողների ձայների մոտ 1/4-ը։ Նա մեծ թվով ձայները հավաքել այսպես կոչված տատանվող նահանգներում՝ Արիզոնայում, Ջորջիայում, Միչիգանում, Հյուսեյն Կարոլինայում, Նևադայում և Վիսկոնսինում։ Բարձր սոցիալական խավը ներկայացնող լավ կրթված, ապահովված հանրապետական բազմաթիվ ընտրողներ սատարել են Նիկի Հեյլին։ Նրանց ձայնը կարող է շրջադարձային լինել առաջիկա ընտրություններում։ In the general election. Նման ընտրողներին իր կողմը գրավելու մասին հարցին Թրամփը պատասխանել է. Վստահ չեմ, որ մեզ չափազանց շատ են պետք այդ ձայները։ Հայտնի է, որ Բայդենի նախընտրական թիմն ակտիվ աշխատանք է տանում Հելիի կողմնակիցների շրջանում, ինչը ըստ դիտորդների Բայդենի ռազմավարության մասն է Թրամփի դեմ տրամադրել հանրապետական ընտրողներին։ So far, Trump's problem is going to be consolidating the Թրամփի խնդիրն է հավաքել Հելիի ձայների մեծամասնությունը։ He has to get a large majority of the Haley vote. Այս ամենի ֆոնին դիտորդները նշում են, թե Թրամփի նախընտրական թիմն առանձնապես ջանքեր չի գործադրում գրավելու Հելիի կողմնակիցներին, իսկ այդ մարդկանց ձայները կարող են որոշիչ լինել։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։